Առաջին եկեղեցու հիշատակի օրը կանաչ կիրակին ամարասի վանքը մարդաշատ էր։ Ուխտավորաբար տոնին մասնակցեցին բազմաթիվ արմավիրցիներ՝ տաճատ քահանա Ինջի Ղուլյանի առաջնորդությամբ։ Ուխտի Սուրբ Պատարագ մատուցեց արմավիրի թեմի առաջնորդ Սիոն արքեպիսկոպոս Ադամյանը, հանդիսապետությամբ Արցախի թեմի առաջնորդ Վրթանես եպիսկոպոս Աբրահամյանի։ Վանքում տոնական պատարագին ուխտավորաբար մասնակցում էին նաև Արցախի այլ բնակավայրերից ժամանած հավատացյալներ։ Առաքյալների կողմից հիմնադրված աշխարհի առաջին եկեղեցուն Երուսաղեմի մատուռին է նվիրված Զատկից հետո երկրորդ կիրակի օրը նշվող այս տոնը։ Առաջին եկեղեցին աշխարհամատուռ կոչվեց ի հիշատակ մարտիրոսների։ Այդ ժամանակներից հետո մարտիրոսների գերեզմաններին մատուռներ և եկեղեցիներ կառուցել նավանդույթ դարձավ։ Տոնը քրիստոնեական եկեղեցու սկզբնավորումն է խորհրդանշում։ Գարնանը նշվող տոնը կյանքի, հարության և հետևաբար հավիտենականության մասին է։ Քարոզում Սիոն Սրբազանը Արցախը համեմատեց խաչված, թաղված և հարություն առած Քրիստոսի հետ։ Արմավիրի թեմի առաջնորդը հույս հայտնեց, որ Արցախի բոլոր օկուպացված սրբատեղիները մի օր Քրիստոսի հարության խորհրդով կկարողանան կրկին իրենց գրկում ընդունել հայ հավատացյալներին։ Սիոն Սրբազանը տարիներ առաջ մասնակցել է Ստեփանակերտի մայր տաճարի հիմնարկեքի, այնուհետև բացման արարողություններին, հաճախ է այցելում Արցախ։ Քրիստոսի վերջի խոսքերը երկրային այս կյանքում անընդհատ սիրո մասն էր խոսում։ Եվ շատ գրեցի Հովհանես Պլուս Վարդապետը ասում է, մենք եթե իրար տեսնում ենք և իրար չենք սիրում, ինչպես կարող ենք Աստծուն սիրել, որ չենք տեսնում։ Հետևաբար անմիաբանությունը, իրար հանդեպ անհարդուժողականությունը կտանի մեզ առավելևս խորացում մեր թե ազգային անվտանգության, թե ներքին, ամեր աշխության, բոլոր ասպարեզները մենք նահանջ կունենանք։ Արցախ այցելությունը միշտ էլ զորակցության և նաև զորանալու կարիք ունենք բոլորս էլ, որտեղ մենք կարիք ունենք միասնական աղոթքի, միասնաբար ապրելու, մտածելու, շնչելու, և այդ միասնության շնորհիվ մենք կարող ենք շատ կարևոր հարցումներ մեզ համար պատասխան գտնել։ Սրբազան Սուրբ Պատարագ է մատուցում։ Պատարագից հետո Արցախի թեմի առաջնորդ Վրթանես Սրբազան ջերմորեն անդրադարձավ Սիոն եպիսկոպոսի գործունեությանը։ Արմավիրի թեմի առաջնորդարանի համար նրան ընդադիվանքի նկարը նվիրեց, հույս հայտնելով, որ մի օր գերեվարված մեր հոգևոր արժեքները կվերադարձվեն։ Այնուհետև սրբազաններն աղոթեցին Սուրբ Գրիգորիսի մատուռ դամբարանում։ Սուրբ Գրիգորիսը նահատակվել է 338 թվականին աղվանքում քրիստոնեություն տարածելու ժամանակ։ Այդ ժամանակներից է ձևավորվել Արցախի նշանավոր ամարաս սրբավայրը։ Շուրջ 17 դար ու առայսօր խնդրակատար ուխտավայր և աղոթատեղի է ամբողջ հայության համար։ Պատերազմն իր հետքերը թողել է այստեղ, սակայն ամարասի վանքն այսօր էլ լի է բազմաթիվ հավատացյալներով։ Հերմինե Հակոբյան, Վարդուհի Բաղդասարյան, Տիգրան Գասպարյան, Եկեղեցական Կյանք։